Գեղարեք կրթամշակութային հասարակական կազմակերպությունը պատիվ ունեմ ծրագրի շրջանակներում որպես ռազմահայրենասիրական դաստիարակության անհրաժեշտ բաղադրիչ կազմակերպել էր երեխաների եւ պատանների այցը ճամբարակի զորամաս։ Դրանք 1.5 օր անցկացրին զորամասում եւ ակտիվորեն մասնակցեցին զինվորական առօրյային։ Պատիվ ունեմ ծրագիրն իրականացվում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի որպես Հայաստանի Հանրապետության նախագահի գործընկեր կազմակերպության կողմից հայտարարված դրամաշնորային մրցույթի շրջանակներում։ Բանակային առօրյայի մասին տեղեկությունները պատիվ ունեմ ծրագրի մասնակիցների համար, այլևս այս ու այն տեղից լսված պատմություններով չեն սահմանափակվում։ Նրանք անձամբ դարձան այդ առօրյայի մի մասնիկը ճամբարակի զորամաս կատարած այցի շրջանակներում։ Պատանիներին դիմավորեց և ամբողջ օրը նրանց հետ անցկացրեց զորամասի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ փոխգնդապետ Նվեր Մանգասարյանը։ Տեղեկացրել են մեզ, որ պետք է գեղարեք հասարակական կազմակերպությունից մեր մոտ բերեին 8-ից մինչև 16 տարեկան երեխաների այցի նպատակներ հասարակություն եւ բանակ կապը ամրապնդելու զինվորների հետ 1 օր անցկացնելու աշակերտների, որը անցկացվեց նորմալ մթնոլորտում, բոլորը ուրախ էին։ Պատիվ ունեմ ակումբի նշտեհիկներն ու ծրագրի մասնակից պատանիները ծանոթացան զորամասի տարածքին, հերթապահություն իրականացնող զինվորների պարտականություններին, եղան զորանոցներում, այցելեցին նորակոչիկներին։ Մենք բարձրանանք բանդելն ենք, չէ՞, իրանք որտեղ են քնում, ոնց են հանգստանում, եթե ուզում եք։ Բոլորը բոլորը դրած մեկը Վարդանանը ուտում են, մենք ուտում ենք, նույն ճաշից դիքել եք ուտելու։ Եղա, փորձենք։ Հիմա աճ դարձ, աճից մեկական սիրուն ակուրատի բարձրանում եք վերև, արեքին հետևից եկեք։ Բանակային օրը շարունակվեց ֆիս հրապարակում, որտեղ երեխաները մարզվեցին զինվորների հետ։ Հայ հազարան յամեր պատմության տապանը մեզ տարուբերել է աշխարով։ Եթե մեզ կանչում մեր հարազատ դորանը, միշտ հավատարիմ իր քարոտով։ Մերն է լինելու այս նոր հայուր ամյակը, վաղ լուսավորված ճանապարհով։ Առանձնահատուկ հետաքրքրության առարկա էր զինվորական խոհանոցը։ Ինչպիսին է զինվորական ճաշացանկը, ինչ համունի այն կերակուրը, որ եփում են հենց իրենք զինվորները։ Այս օրինակ շատ հարցերի պատասխանները պատանիները ստացան զինվորական ճաշարանում։ Այստեղի ճաշերը շատ համով էին։ Այսօրվա ճաշերը ինձ շատ դուր եկան, որովհետև ինչպես այստեղի ճաշերը, այնպես էլ մեր տան ճաշերը գրեթե նման էին։ Մենք մինչև այդ որ չէինք եկել բանակ, գիտենք, թե այստեղի ճաշերը համով չեն, բայց երբ սրանցից ճաշակեցինք, ես արդեն հասկացա, որ բանակի ճաշերը շատ լավն են։ Զինվորական ճաշը վայելելուց հետո պատանիներն այցելեցին Վահան գյուղի զոհված ազատամարտիկների շիրիմներին, եղան գյուղի հերոսական պատմությունը ներկայացնող թանգարանում։ Վահան գյուղի զոհված ազատամարտիկներն են։ Առաջին զոհը մենք ունեցել ենք 1990 թվականին Ճաղարյան Գրիգոր։ Ուրեմն ինքը զոհվել է ճամբարակի դիրքերում, բայց Վահան գյուղից է։ Ունենք գյուղից 15 զոհված ազատամարտիկ։ Հիմնականում մեծ մասը անժառանգ են։ Այցի թերևս ամենատպավորիչ պահերը սկսվեցին զորամասի զորային հրաձգարանում։ Փողելու եմ քեզ մենակ կրակես, եղավ, չվախենաս հանգարց։ Ահա։ Մի հատ ցեխում ես, հենց ասեմ կրակ։ Եղավ։ Կրակ։ Ապրես։ Լավ։ Երեխաները կրակեցին AK-74 ինքնաձիգից եւ նորմալ անցավ մեր այսօրվա օրը։ Ինձ թվում է աշակերտները ահագին շատ բան սովորեցին այսօրվա մեր անցկացրած միջոցառումից ու հետագայում իրանց դասեր կքաղեն
պետք է գա իրանց։ Մարմնամարզություն արեցինք զինվորների հետ եւ նրանց հետ ճաշեցինք։ Հետո եկան գրաձգարան եւ կրակեցինք։ Փոխգնդապետը պատասխանեց մեզ ուզող բոլոր հարցերին։ Ներկա եղա բոլոր զինվորների առօրյային, տեսա թե ինչպես են նրանք անցկացնում իրենց առօրյան, երբ են վեր կենում իրենց տեղաշոր, ինչպես են ավակում, ինչպես են գնում սնվելու։ Նաև ես սկզբից մտածում էի, որ ծառայելը դժվար բան է, բայց ես հարցրեցի զինվորներին եւ տեսա, որ ծառայելու մեջ այդքան էլ դժվարին գործեր չկան։ Այսքան շրջելուց հետո ինձ մոտ ստեղծվեց բանակ գնալու ցանկությունը, չնայած ինձ մոտ եղել է շատ վաղուց, ես ուզեցել եմ բանակ ծառայել։ Այցը ճամբարակի զորամաս ավարտվեց բնության գրկում հայրենասիրական թեմայով զրույց քննարկմամբ, որը վարեց փոխգնդապետ Նվեր Մանգասարյանը։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։